Ուզում խոսեմ այս թեմայից։ Մարդիկ կյամ են կողքս մազերը կտրում, ասում՝ բրատ, նստե, մազերդ կտրեմ։ Սենց նստում ա, սենց նստում ա։ Մենք սենց նստած վաղցից պինում ա պարկում, սենց պարկում ա, մազերս կտրե։ Բայց ցավը մենք սենց պարկած ես մազերդ որ տեսնամ, վեզ էդ կես արդեն հենա կրեսլոյի տակ են։ Էն կեսը գլուխն ա։ Մենք ես քեզ ոնց մազերդ սարքեմ, սենց ես նստում են, թե ախպեր մազերս կտրե։ Ախպեր եկալ ես սպա պրոցեդուրա անես, թա մազերդ կտրես։ Նորմալ է, սենց երկար, սենց նորմալ է, նստե։ Սենց նստե, ակուրատ մազերդ կտրե, երկար քա ձեր տանը ուզում ես պարկե, ուզում ես ինչ ուզում ես արա։ Նստում ես տեղ, պրամում ինչ տեղն ա։ Տեսնեմ, մի հատ սենց պարկե, սենց պարկե։ Ախպեր ասի, մի հատ յողոն տոշակ կտաս, մի հատ ծածկեմ, լավ քոնիզնին, երկենամ տեսնամ ինչ սրա։ Տեղն է, չէ՞ տենց։ Պատար ձեր լավ բույց, ախպոր պես։ Գյուշը միջա, սա էս ձևը, սա ինչ է դիավա չէ սենց, որ մարդիկ նստում են, սենց պոլնի ռասլաբոն են կողքում, գյումը թայ կանց պա պրոցեդուրա։ Всё, առայժմ այդ։